Simon Caner. Ameri sportun. Direkt Mikin açık tabi. Tabi. Sen çek. Hayır. Burası mı ne ki? Gel önce. Hay gel gel. Hayır. Չստացվեց այն ինչի համար որ գնացել ենք դրա համար կամ մենակ մի պատճառ որ ունեի վնասվածք որի պատճառով չհասցրեցի լավ մարզավիճակ ձեռք բերել բայց չենք հուսահատվում Արդեն գիտենք պատճառը ինչումն է եւ շարժվում ենք դեպի Տոկիո եւ Տոկիոյում արդեն մենք արդեն 200%-անոց մարզավիճակով ենք մասնակցել։ Համացանցում չիան արվեցին տեղեկություններ, որ քայ վաճառում է ստացել վնասվածք, որ ինչ վնասվածք մասնակցել։ Չէ, վնասվածքը մարզումներին եմ ստացել, այնտեղ թեթև ցավացրել եմ, բայց դե ինչ որ արդարացումներ չկան, չի ստացվի, ուղղակի այդ օրը չէր։ Հետագայում արդեն լավ է լինելու։